طغس اسكيس اسلكيس اسلكيس դու անցար փորձությունը դու արժանի զավակես մենք թաքնված միլիոնատերներ ենք մենք սեփական յախտա ունենք ինստատիրներ ունենք համառանոցներ ունենք տարբեր տեղեր ես էլ պետք չի աշխատեմ դե վեր կաց գնանք մնացածն էլ ցույց տամ դե վեր կաց բա վեր կացել եմ վեր կաց հա կանգնացեմ չէ վեր կաց վեր կաց վեր կաց աշխատի գովազդ ունենք նկարելու չէ Սվուպ, քո բոլոր էմոցիաների կողքին։ Հետևիր ինձ։